եւ այսօր տեղեկացանք, որ բերման է ենթարկվել փաստաբան Ալեքսանդր Պոչկարովը։ Ինչ կասեք այս գործով, տեղյակ եք ինչ գործով են բերման ենթարկվել։ Մեր ունեցած տեղեկատվությամբ այս պահին ներսում աշխատում են նրա կոլեգա փաստաբանները, ում հետ մենք փորձում ենք կապը պաշտպանել։ Մենք ունենք տեղեկատվություն, որ այն գործը, ինչի շուրջ բերման է ենթարկվել պարոն Կոչուբաևը, վերաբերվում է նրա վերջին գրառմանը Facebook-յան, որով ի պաշտպանություն եկեղեցու նա հանդես էր եկել, այսպես քննադատելով իր նախկին կոլեգաներին եւ այս պահին արդարադատություն իրականացնող այն անձանց, ովքեր որ այսպես ձեռքերը փորձում են կեղտոտել եկեղեցու նկատմամբ ոտնձգություններով կամ իշխանահաճո գործողություններով։ Այստեղ շատ կարևոր է ֆիքսել, որ ցանկացած հանրային անձի պաշտպանության գործողություն եկեղեցու նկատմամբ սվիններով է ընդունվում ժողովրդավարական բաստիոն հանդիսացող չակերտներում երկրում եւ փաստացի հասել ենք մի իրավիճակի, երբ Facebook-յան գրառումի համար փաստաբան է բերման ենթարկվում եւ մենք ունենք տեղեկատվություն նաեւ, որ նրան փորձում են քրեական գործ ստեղծել, այսպես հորինել, որի շուրջ նաեւ հնարավոր է տանեն կալանավորման։ Ինչ եք կարծում, իշխանություն, իրավապահ համակարգը ինչ է ցանկանում սրանով ասել։ Այսպես իրավապահ համակարգը ինչ է ցանկանում ասելը վաղուց արդեն ոչ մոդայիկ է, որտեղ իրավապահ համակարգ եւ արդարադատություն իրականացնող մարմինները վաղուց սեփական խոսք ասելու ունակությունը կորցրել են։ Նրանք դարձել են հլու ծառաներ այս իշխանություններին, իսկ իշխանությունները առավել եւս սպասվող էլեկտորալ պրոցեսներից առաջ փորձում են այսպես վախի մթնոլորտ ձևավորել, որ ցանկացած անձ սեփական կարծիքը արտահայտելու համար հնարավոր է եւ կենթարկվի քրեական պատասխանատվության։ Բայց այսօր Փաշինյանը ասում էր, ես լրահոսից եմ տեղեկանում։ Ձեր նշած անձնավորության խոսքերը մեկնաբանելը վաղուց ինձ համար անշնորհակալ գործ է եւ ժամանակի ավելորդ կորուստ, որովհետեւ երբ մի մարդ կարողանում է պատերազմ կեղծել ու կեղծված պատերազմի հանձնված հայրենիքի արդյունքում կարողանում է ասել, որ ես այս կամ այն ասած իրար հակասող արտահայտությունների մեջ ընտրում է, թե որն է ճիշտ ասել, հետևաբար մյուսը սուտ է ասել, խրոնիկ ստախոսներին մեկնաբանելը իմ գործը չէ, ներողություն։